Սահմանազատում չկա հիմա։ Սահմանազատումը ունի հստակ ընթացակարգ, որտեղ պետք է լինի առնվազն, ես ասում եմ, առնվազն երրորդ կողմ միջազգային հարթակից։ Իսկ այս դեպքում ինչ որ մի հատ Ալիև ու ինչ որ մի հատ Փաշինյան սահման են գծում, որոշում են, որն է ճիշտ, որն է սխալ։ Այսինքն ոչ սա տանում է միջազգային հաստատման, ոչ, այսինքն երկու անձի որոշումը, դրա սահմանազատումը որն է։ Սկսենք դրանից, որ սահմանազատում չի սա։ Սա ապօրինի գործողություն է, որը ցանկացած պահի կարա բեկանվի, եթե ունենաս նորմալ հայամետ, հայասեր, հայրենասեր իշխանություն։ Դա էլ ձեր հարցի, երկրորդ հարցի պատասխանը, ինչպես վերականգնել։ Վերականգնել միջազգային հարթակից ներգրաված կլինի դիտորդ, կլինի հաստատող, որովհետև բոլորն են պետք։ Ու այդ ժամանակ հիմնվես ոչ թե քեզ պարտադրած թվականի քարտեզների վրա, այլ քո ուզած։ Ուստեղ նորից գալիս ենք զինվելուն։ Առհասարակ, եթե դու ուզում ես մի բան թելադրես, քո խոսքը անցնի, նույնիսկ կարողանաս պաշտպանվել ու էլ չեմ խոսում տարածքային ամբողջականություն վերականգնել, նախ դու պետք է ունենաս ուժ։